Դիմային նյարդի արտահարումների մեջ ամենատարածված եւ հայտնին է բելի պարալիզը կամ իդիոպաթիկ դիմային նյարդի պարալիզը, եւ դրա վերաբերյալ գործելակարգում մենք ունենք ընդգրկված խորհուրդներ, որոնք հիմնականում խոսքը գնում է մեծ ահասակների մասին, քանի որ հաճախ հենց այդ տարիքային խմբում է մեծ տեղի ունենում այս խնդիրը, բնական է այն վերաբերի եւ արական եւ իգական սերերին, եւ ընթացքով այս խնդիրը հիմնականում լինում է բարորակ, այսինքն պարզ ընթացքով որոշակիորեն կանխատեսելի, բայց երբեմն լինում են իհարկե բարդություններ եւ չվերականգնման դեպքեր։ Ընդհանուր առմամբ այս խնդիրը սուր է սկսվում եւ դիմում են արտահիվանդանոցային կարգով համապատասխան մասնագետին, եւ այստեղ նշանակվող բուժումը հիմնականում իր մեջ ներառում է ամբուլատոր կարգով ստացվող դեղորայք, հիմնականում խոսքը գնում է նյարդաբանին դիմելու մասին, եւ գանգատները եւ դիմում են հիմնականում նույնն են, եթե տեսնենք, դա դեմքի միակողմանի մկանային թուլությունն է, միմիկայի մկաններն են թուլանում, այն համեմատաբար արագ է զարգանում, ոչ կտրուկ, բայց արագ, այսինքն ժամերի, երբեմն 1-2 օրվա ընթացքում ձևավորվում է այդ դեֆիցիտը նյարդաբանական, ինչպես գիտեք, եւ այստեղ կարեւոր է տարանջատումը իրականացնել բելի պարալիզի, այսինքն պերիֆերիկ դիմային նյարդի ախտահարման եւ կենտրոնական դիմային պրոզոպարեզի, երբ մենք ունենք ախտահարում միայն ստորին կվադրանտում մի կողմից։ Այդ դիֆերենցումը կատարելուց հետո, երբ մենք տեսնում ենք, որ ամբողջ կեսը ախտահարված է, այստեղ ցանկալի է չսահմանափակվել ակնաճեղքերի տարբերությունը, ուսումնասիրելով այլ նաև ճակատային կնճիրները, քանի որ երբեմն այդ նյարդաբաններին հայտնի 50%-անոց տարբերությունը դիմային նյարդի շարժիչ կորիզի կարող է այդպես հստակ կեսով չլինել եւ մի փոքր օրինակ անցնել վեր, եւ ասիմետրիան կարող է լինել ակնաճեղքերի, նաեւ ինչպես գիտեք, կենտրոնական պարզի ժամանակ, դրա համար ամենավստահելի տարանջատումը պերիֆերիկի կենտրոնականից պետք է լինի ճակատային կնճիրներով։ Պացիենտները կարող են նաև գանգատվել բնական աչքի փակման դժվարությունից, այստեղ տարբեր աստիճանի կարող է դա լինել, երբեմն շատ արտահայտիչ չէ միայն ակնաճեղքերի ասիմետրիա, երբեմն էլ շատ դեպքերում պացիենտները պարզապես չեն կարողանում ընդհանրապես փակել աչքը, այն կարող է կանջրակալել կամ չորանալ կախված դիմային նյարդի ախտահարման մակարդակից։ Անամնեզում կարևոր է հասկանալ պացիենտները արդյոք ունեն այլ ռիսկեր, որոնք կարող են բերել դիմային նյարդի ախտահարմանը, հիմնականում իհարկե պետք է բացառել շաքարային դիաբետի առկայությունը, որը որ կարող է խոսել արդեն դիաբետիկ մոնոնեյրոպաթիայի մասին այդ դեպքում, հատկապես չկոմպենսացված շաքարային դիաբետի դեպքում, գուցե նաև անամնեզում պացիենտը նշի հերպեսային բշտեր, որը նույնպես կօգնի ավտորոշել այս խնդիրը։ Պետք է ասել, որ կարևոր է տարանջատել միակողմանի դիմային պարեզը երկկողմանի պարեզից, եթե մենք տեսնում ենք երկկողմանի պարեզի նշաններ, այդ դեպքում երկրորդային բնույթը խնդրի կապված այլ հիվանդությունների հետ ավելի հավանական է դառնում, եւ հատկապես պետք է նյարդաբանը մտածի ծրված սկլերոզի մասին եւ գուցե նեյրոբորելիոզի մասին։ Զննման արդյունքում մենք զննումը նույնիսկ սկսում ենք պացիենտի դեմքին նայելիս, հետը խոսելիս, եւ տեսնում ենք, որ այլ ուղեկցող նշաններ սովորաբար չեն լինում, միմիկայի մկանները համապատասխան ախտահարված կողմում տուժած են լինում, աչքը փակելու ֆունկցիան խանգարված է լինում, քիչ շրթունքային ցալքը համապատասխան կողմից հարթված է լինում, և պացիենտը կարող է նշել ախտահարված կողմում ձայների տհաճություն, որը կոչվում է հիպերակուզիս։ Հոսպիտալացման ցուցում սովորաբար չեն ունենում այս պացիենտները,
Սակայն եթե կասկած ունենք որևէ պրոգրեսիվող հիվանդության, համապատասխան հետազոտությունները կազմակերպելու համար կարելի է օրինակ որոշակի հետազոտություններ կարճ ստացիոնար բուժման եւ հետազոտման պայմաններում իրականացնել, օրինակ ցրված սկլերոզի ուղղությամբ կամ եթե կասկած կան բորելիոզի այդ ուղղությամբ։ Ներգրավող հիմնական մասնագետը Յարկենի Արթաբանն է, սակայն որոշակի իրավիճակներում կարող է կարիք լինել դիմելու էնդոկրինոլոգի կամ վարակաբանի եւ համապատասխան լաբորատոր հետազոտություններ իրականացնելիս իհարկե ուշադրություն կդարձնենք ռուտին անալիզներին, արյանընդհանուր հետազոտություն, բիոքիմիական հետազոտություն, հատկապես շաքարային դիաբետի կամ խախտված տոլերանտականության ուղղությամբ, քանի որ այդ դեպքում նույնպես դեռ դիաբետը չձևավորված մենք կարող ենք ունենալ նյարդերի աղտարումների, եթե ավելի լուրջ կասկածներ ունենք երկրորդային այլ խնդիրների, օրինակ ցրված սկլերոզի դեպքում մենք կդիմենք բնական է ողնողային հեղուկի համապատասխան հատուկ սպեցիֆիկ անալիզի կամ MRT հետազոտության, որպեսզի հայտնաբերենք այդ հիվանդությունների օջախները։ Բուժման մասին խոսելով պետք է ասել, որ այստեղ շատ կարևոր է հնարավորինս արագ իրականացնել այտուցի մեղմում։ Դա իրականացվում է բնական է գլյուկոկորտիկոիդների միջոցով, մեթիլպրեդնիզոլոնը պերորալ համարվում է ամենադասական տարբերակը։ Սովորաբար սխեմաները կարող են մի փոքր տարբերվել տևողությամբ ելակետային դոզայով, բայց օգտագործվում է ելակետային բարձր դոզայից աստիճանաբար դոզաների նվազեցմամբ դեղի հանումը մոտավորապես 2 շաբաթվա ընթացքում։ Սովորաբար սկսվում են 48 մգ գումարային դոզայով մեթիլպրեդնիզոլոնի և նվազեցնում են մինչև 0 մգ 2 շաբաթից։ Ինչ է տալիս սա մեզ, մենք հնարավորություն ունենք նյարդի աղտահարումը այդ նեղ խողովակում, որտեղ այն գտնվում է, երբ այն այտուցվում է, կարող է վնասվել հենց ամուր ոսկրային պատերի հպվելով և չխլվելով, հետևաբար մենք կարող ենք դա կանխել, եթե արագ սկսենք այդ բուժումը։ Նաև այստեղ կարելի է կիրառել անշուշտ հակավիրուսային դեղեր, մենք գիտենք, որ բելի պարալիզի հիմքում դա ապացուցվել է բազմաթիվ հետազոտություններով, ընկած է հերպես վիրուսի ակտիվացումը այդ նյարդի ներսում, եւ դրանից է առաջանում այտուցը, պարեզը, եւ հակավիրուսային դեղերը նույնպես կարող են օգնել ավելի արագ խնդիրը մեղմացնելու եւ կանգնեցնելու։ Այստեղ կարելի է կիրառել ացիկլովիր, ուշադրություն ենք դարձնում, որպեսզի դոզաները լինեն համապատասխան, սովորաբար չափահաս մեծահասակ մարդու օրական դոզան պետք է կազմի 2000 մգ օրական, եւ դա տևի առնվազն 1 շաբաթ, կամ որպես այլ ընտրանք վալացիկլովիր, վալտրեքս օրինակ 500 մգ-ից օրական 2 անգամ եւ մինչեւ 2000 մգ օրական դոզան մաքսիմալ, նույնպես 7-ից 10 օր տևողությամբ։ Այս դեղերի վաղաժամ նշանակումը շատ կարևոր է, ինչու, որովհետև պրակտիկայում հաճախ պացիենտները դիմում են մի փոքր ուշ, օրինակ 3-րդ օրը, 4-րդ օրը, մինչև ախտորոշման որոշ գործողություններ են կատարվում, գուցե 1-2 օր էլ է այդտեղ կորցրած լինում կլինիցիստը, այսինքն պետք է ուշադիր լինել եւ պացիենտների տեսանկյունից կամ հարազատների տեսանկյունից դա կարևոր է արագ հասկանալ, որ խնդիր կա եւ դիմել բժշկի, բայց նաեւ բժիշկը նույնպես ցանկալի է վաղ փուլում, նաեւինս վաղ փուլում, հատկապես շատ կարևոր է մեթիլպրեդնիզոլոնի օգտագործումը այս դեպքում։ Երբեմն արդեն վերականգնողական փուլում, իհարկե այստեղ ապացուցական հենքը փոքր այսպես թուլանում է այս մոտեցումների, բայց ռեաբիլիտացիոն նպատակով, երբ հատկապես դիմային նյարդը դանդաղ է վերականգնվում կամ հասնում է ինչ-որ վերականգնման կիսատ մակարդակի և տեսնում ենք, որ շարժը դրական բավականին թուլացել է, կարելի է կիրառել էլեկտրախթանում, էլեկտրաստիմուլացիոն մեթոդներ,
սակայն այստեղ պետք է զգուշ լինել, քանի որ դրանց չարաշահումը կամ երկար կիրառումը կարող է հանգեցնել նյարդաթելերի աբերանտ սխալ աճին դեպի ոչ համապատասխան ճյուղերը նյարդին։